Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Ռեբեկա ջան, քանի նայում եմ, զգում եմ, թե ինչքան լավն ես, ինչքան նրբիկ ես, ինչքան բնական ու գեղեցիկ»։ Հեռուստադիտողներից մեկը կարծում է, որ Վահեն չի մահացել, եթե տենց մտածողներ կան, ապա գրեք։ «Վայ, Նարինե, չի նայվում, շատ պրիմիտիվ է քո դերի մեջ մտնելը, մամա խաղալը, պետք է այսքան զոհ լիներ, տհաճ պատմություն էր, որ Նարինեն մամա խաղար, նոր ա հասկանում, որ Դիանան է այս ամենի հեղինակը, արդեն շատ ուշ է»։ Ինչ լավն ա Արմանը, ազնիվ, ամաչկոտ, երկու քարի արանքում է հայտնվել, շատ մեղք ա։ Նարինեն բոլոր սերիալներում երեխաների հետ կապված խնդիրներ ունի, դա պատահակա՞ն է, թե սցենարի դերաբաշխումն է, հետաքրքրում է հեռուստադիտողներին։ Թող Դիանային կանչեն ոստիկանություն կամ հետախուզում հայտարարեն, ինչ պրիմիտիվ եք, Արմանի ներկայությունը հյուրանոցում դժվար է ապացուցել, վկաներ կան, Սառան տեսախցիկ աշխատողներն են տեսել, դե լավ էլի, բոլորիս դրել եք չհասկացողի տեղ։